Շնորհակալություն դատարան։ Ես առնվազն տպավորություն ունեի, որ այսօրվա հիմնական առարկությունը կամ հիմնական խնդիրը, որի շուրջ պետք է խոսվեր, քանի որ իսկապես այս մեր դեպքը բավականին արտառոց էր, դա այն պնդման հիմքի վերաբերյալ էր, որը մեզ տրամադրել էր հատուկ քնչական ծառայություն, այսինքն մինչ ձեզ վարույթ իրականացնող մարմին, որը աղակաղող, այսինքն ծայրահեղ ակնհայտ քրեական դատավարության օրենսգրքի 17-րդ հոդվածի խախտումներ արձանագրել, հենց ինքը բառացի դա ասել էր։ Երբ պարոն Բաղդասարյանը վկայակոչում էր զենքերի հավասարության իրավունքը, զենքերի հավասարության իրավունքը այնպես չէ, որ դատախազն է որոշում հայ կանոնները և այդպես իրացվում է, զենքերը չեն պարտադրվում, զենքերը հավասար են լինում, այդ հավասարության բանաձևն է շատ հստակ, ես պնդում եմ կատարում, հարգելի դատարան, այս ողջ տարիների ընթացքում բոլոր դեպքերում, երբ գործից մաս անջատվել, մինչ այդ մաս անջատելու որոշումը ինչ նյութ էր եղելա, դա էլ հենց ներկայացվել և տրամադրվելա, դրանով ապահովում հավասարությունը։ Հակառակ դեպքում ես ուզում եմ հասկանամ, որտեղ է գրված նույն քննիչի բացառիկ լիազորությունը վիրահատական կամ կոսմետիկ միջամտությունների։ Այդ ո՞նց է որոշել քննիչը, որ այդքան հատորից պետքա դրանք առանձնացնի։ Բայց ի դեպ ինքն էլ ասել է ո՞նց է որոշել, բացառապես մեղադրական ուղղվածությամբ։ Ինչ արած, որ հիմա 17-րդ հոդվածը ասում է, որ բոլոր տեսակի նյութերը պետք է տրամադրվի, բոլոր տեսակի հանգամանքներով պետք է քննությունը կատարվի, բայց ոչ, հարգելի դատարան, կարծես շեշտը հա դրվում էր նրա վրա, որ իբրև մենք ասում ենք ամենայն հավանականությամբ իբր նյութեր կլինեն, մենք սենց շատ աբստրակտ սենց վնդում ենք անում, հարգելի դատարան, ստիպված ենք որոշ դեպքերում այդ աբստրակտ անում, որովհետև ի տարբերություն մեր դատավարական հակառակորդների մենք չունենք այդ տեղեկատվություն, մենք բնավ ցանկություն չունենք, որ պարոն Բաղդասարյանի իմացած օպերատիվ ողջ տեղեկատվությունը մենք էլ տիրապետենք բացարձակապես, ուղղակի եթե այդ օպերատիվ տեղեկատվությունը գործի նյութ է, այո պետք է տիրապետենք, բայց տրամաբանությունը ո՞րն է, բայց ավելին, հարգելի դատարան, երբ մենք ասում էինք ամենայն հավանականությամբ, մենք նաև դրա կոնկրետ օրինակներն էինք բերում, բա մենք կոնկրետ ասում էինք, որ կան դատավճիռներ, որոնց հենց հիմքում եղել են ապացույցներ այս հիմնական գործով, որտեղ հիմնավորվում է, որ ցուցարարները խաղաղ չեն եղել, բա ասում ենք, եթե նույնիսկ դա մեզ չեն տալի, այս աստիճան ակնհայտ հանգամանքները չեն տալի, բա ամենայն հավանականությամբ ուրեմն էլ ավելի լուրջ բաներ էլ չեն տրամադրի։ Հարգելի դատարան, երբ օրինակը բերվեց, իհարկե գործընկերներս արդեն սպառիչ ասեցին, ուղղակի ինձ համար մի քիչ տպավորությունն է շատ վատը, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ այդպես կոչված մարտի 1-ի հիմնական գործը նույնացվում է տավուշում քննվող մի ցանկացած գործի հետ, որը կարող է տեսականորեն ինչ-որ տվյալ ունենա, այդ մենք չենք միացրել այս սահմանադրական կարգը ենթադրյալ տապալված քրեական գործը մարտի 1-ի հիմնական գործին, կամ նույն ինքը մայր հայր հիմնական գործ, այդ մենք չենք միացրել, հարգելի դատարան, դա արել է հատուկ քնչական ծառայությունը դատախազության անմիջական ոչ միայն հսկողությամբ, այլ աջակցությամբ։ Հիմա այդ պայմաններում համեմատական անցկացվում մարտի 1-ի հիմնական գործի նյութերի և տավուշի մարզում մի ինչ-որ վերացական քննվող գործի է, դե տավուշից բացի Սյունիքում էլ, Արագածոտնում էլ ինչ գործն էլ, տենց եթե այդ մակարդակով ենք դիտարկում մարտի 1-ի գործը, դենքեք տենց ասենք, նորից եմ ասում, հարգելի դատարան, ձեր պրակտիկայում դուք չեք տեսնի դեպք, ես ինքս կարամ մենակ հենց ես վերջերս էլ մեկ այլ գործ ասեմ, ուղղակի իզուր տենց տպավորություններ չառաջացնելու համար չեմ կոնկրետացնում, բայց հենց նույն հատուկ քնչական ծառայությունում մեկ այլ գործ էր քննվում, էլի տենց կարելի ասել աղմկալուց գործ, մաս անջատվեց, մի մասով քննությունը դեռ իբրև շարունակվում է, ողջ գործի նյութերը տրամադրվել են, այդ թվում նաև այսպես ավելի պրիմիտիվ ձևակերպեմ նյութեր, որոնք հաստատ վերաբերելի չեն ոչ իմ պաշտպանյալին, ոչ էլ գործի ելքի համար, բայց սա տրամադրվում է, որտեւ առաջին օրվանից հաղորդման տրամադրման պահից մինչև անջատելու որոշումը տրամադրվում է, սա է պրակտիկան, ու նորից եմ ասում, հարգելի դատարան, սրա վրա ես ուզում եմ հատուկ ընդգծել,
մենք գործ ունենք իրավիճակի հետ, երբ բարույթ իրականացնող մարմինը միջտատական փուլում բառացի ասել է, ինչ նյութերա մեզ տրամադրել, ինքը բառացիորեն է դաշեշտ է, ասել է կոնկրետ ինչ չափանիշով է, ինքը առաջնորդվել, պարոն Պետրոսյանը ասում էր բացառիկ հայեցողական լիազորությունների հետ կապված քննիչի, այս դեպքում քննիչ է, հղում չի տվել բացառիկ հայեցողական լիազորության, կոնկրետ չափորոշիչը նշել, և մեր միջնորդության հիմնական հիմքերից մեկը նաև հենց սրա վրա էլ կառուցված է, այսքանը։